Երևանի քաղաքապետը Ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Այս փոքրիկ հարցով ոչ թե զբաղվեցի, այս փոքրիկ հարցը տեղադրում եմ նրա համար, որովհետև տեսա, որ թե հայտնիներ, թե քաղաքագետներ, թե իմաստուններ, թե աստագուշակներ սխալ մեկնաբանություն են անում այս հարցի վերաբերյալ, թե ինչ է քաղաքապետ Հայկոյին հանեցին Նիկոլեն և դրեցին մի նոր ազնավորության։ Դրա համար ամեն մի հարցի համար գտնենք մեկ պատասխան։ Նորից եմ կրկնում, սա փոքրիկ հարց է, այս փոքրիկ հարցով ավելի լավ կլինի հայ ազգին չզբաղեցնել, բայց տեսեք հիմնական իմաստը որն է սրա, թե ինչ էին այս ամենը կատարել Նիկոլեն։ Ովքեր էին Նիկոլեն և ինչպես եկան։ Ինչպես հայտնի է, որպեսի Նիկոլը դավերյա ստեղծեր վստահություն հայության մեջ, պետք է լինեին նաև այնպիսի մարդիկ, ինչպեսիք էին Կանադայի դերասանուհին Հայկո Մկոյի, Հայկոն, նաև այդպիսի շատ մարդիկ, որպեսի Նիկոլի ռեյտինգը բարձանար և ինչ-որ տեղ հայերը հավատային։ Այդ ամենը կատարվեց և երևի Հայկն էլ դրեց իր պահանջը, որ ես եմ եղել երկրորդ ազնավորությունը այդտեղ, ում հայերը կարող էին կամ այդ ամբոխը հրապարակում հավաքված կարող էին իմ պատճառով նաև ձենտային, դրեցին Հայկոյին Երևանի քաղաքապետ։ Դա չի հարցը, թե ինչ պատճառով, ինչի հենց Հայկոյին դրեցին, Հայկոյին դրեցին, որպեսի Նիկոլենց վստահությունը ավելի մեծանար, բայց հիմնականում ովքեր են սրանք, ԿՊ-ն, ովքեր են սրանք, քաղաքացիական պայմանագիրը, թե ինչ է դա, կարևոր չի։ Սրանք բոլորը ջհուտ, ձեր լեզով ասած, ինչպես ասում էին Վարդանը, ամեն օր իր խոսակցականը ձեր հասկանալի լեզով, սրանք բոլորը ջհուտ բոզի լակոտներ են, ուրիշ ոչինչ։ Եվ սրանց նախամայրը Լևոնիկին Լյուդմիլան պատրաստել է նրա համար 5 տարեկան հասակից արդեն սրանք պորնկություն, ազգադավություն, կեղտոտություն, ամեն ինչ, որ չկա ազգ, չկա մակրություն, կա միայն մարդ անձնավորությունը, կա միայն ծրագիր, հանուն ծրագրի, և սրանք այդպես էլ անուղեղ ոչնչացման ենթակա լակոտներն է, որոնց պետք է անմիջապես գլխատվի և գցվի Նոբարաշենի աղբանոցը, ուրիշ ոչինչ, այստեղ չկա ինչ-որ մի արտասովոր կամ մի արտակարգ անձնավորություն։ Նույնը ոստիկանները, որոնք ստացան բյուջեից ամենաշատ գումարը 18 միլիարդ դրամ, ինչի համար են նրանք հարկավոր, որպիսի խելացի և ազնազո հայերի ձեռքը չհասնի Նիկոլենց և չոչնչացնեն այդ Հայաստանը կործանող երի թուրքերի այդ որջը։ Եվ այս լակոտները բոլորին թարս եմ նկարել, սրանք գլխատման ենթակա են, սրանք արդեն անձնավորություն չեն, սրանց տալիս են օրը մի երկու անգամ ակցիայի ժամանակ հաբեր, և սրանք բոլորը նարկոտիկի տակ, տարբեր է տեսակ նարկոտիկի տակ զզվելի աննորմալ առանց ապագայի լակոտներ են, որոնք միայն կարող են պատի տեսքով այսպես կանգնել կամ մարդ ծեծել, ուրիշ ոչինչ։ Սրանք ոչ սաման են պահելու, ոչ ընտանիք են պահելու, ոչ տուն են պահելու, ոչ էլ սրանք կարող են երկրի համար ինչ-որ ամբողջ ոստիկանությունը վերցրած ԱԱՑ-ով ինչ-որ մի բարենպաստ բան կատարել հայրենիքի համար։ Դրա համար ես մի անգամ շեշտել եմ, նորից շեշտում եմ, մեկ օրով ընդամենը Հայաստանի կառավարությունը տվեք ինձ, և հաջորդ օրը 400 հազարին մոտ հայերը արդեն ավելի լավ կապրեն Հայաստանում, քան այն ոչնչությունները, որոնք կան,
1.5 միլիոնից ավելին կոտորել, թափել է պետք աղբանոց։ Սկսած ժողովրդի մի մասից, վերջացած ոստիկանները ամբողջությամ վերևից ներքև, ԱԱԾ-ն ամբողջությամ մի քանի հոգի ԱԱԾ-ում թողնելով ոստիկանությունը ամբողջությամ, և նույնը նաև դատախազներ, դատավորներ, ՀՀՇ, ՀԿԿ, նիկոլականներ, այդ բոլորին, Լարիսա Մորա Քրոջ, այդ բոլոր 700 գրասենյակները, բոլորին պետք է միանգամից գլխատել և լսնել աղբանոց, ուրիշ ոչինչ։ Եվ սրանք թող չմտածեն, որ արտասահման գնալուց չենք իմանալու, թե իրենք ովքեր են։ Եվ ընտանյոք հանդերձ, եթե սրանք մայր, կին, քույր ունեն և նրան չեն ասում, որ հետ կանգնիր այդ $200 պատճառով, մի սպանիր մեր երեխայի, մեր ընտանիքի, մեր հայ ազգի ապագան կամ պատիվը, ուրեմն այդ ընտանիքները նույնպես վերևից ներքև բոլորը պետք է գնդակահարվեն։ Եթե ոստիկաններին միայն հաշվեն 22,000 ոստիկան այդ ԱԱԾ-ով, ՄԱԱԾ-ով վերցրած, 22,000 անգամ 5, մենակ 120,000 սրանց ընտանիքի հանդերձ պետք է մեծից փոքր բոլորին ոչնչացնել, գնդակահարել։ Նույնը բարձր կարգի զինվորականներին, նույնը բոլոր այդ կեղծ հարուստներին, Դոդի Գագիկ, Բագիկ, Լֆիկ և այլն, որոնք Լևոնի լվացքատներն են, նույնը ՀՀԿ, ՀԿԿ բարեկամներով, ազգով ամբողջությամ պետք է ոչնչացնել, լսնել աղբանոց։ Նույնը այստեղ գալիս է նաև ճարտարապետ Մկուչյանը, որը գրչի մի հարվածով կարողանում է Հայաստանի հայ ազգի բախտը որոշել։ Իսկ սրան ամենատանջալից մահապատիժը պետք է տալ, կտրել 4 ոտքերից 3-ը, 1-ը թողնել և այդպիսով գցել մի վանդակի մեջ և Երևանի հրապարակում, որ այդտեղ ամեն մոտեցող թքի երեսի։ Այդ վիճակով իր ամբողջ ընտանիքը պետք է վերացնել։ Նա կատարում էր այդ ամենը։ Ընտրակաշարքներ և ստիպումներ։ Ընտրակաշարքներ տրվում է ամբողջ Հայաստանով, մեկ նույնպես այդ քաղաքական պայմանագրին։ Բայց ովքեր են հիմնականում ընտրակաշարք տվողները։ Մոտենում ենք Հայկի հարցին, թե ինչի այդ կարգին, Հայկոին, կարգին, Հայկոին Նիկոլենք վրընդեցին իրենց շարքերից։ Եվ եթե մենք դիտում ենք, որ այստեղից է հեռացել, դա պատճառ չէր, որ սրա համար հեռացնեին և ուղիղ 1 տարուց ավել անցել է, ինչու չէին շուտ հեռացնում։ Եթե մենք մտածում ենք, որ ոստիկանների հետ հարց կա, այդտեղ էլ հարց չկա։ Մուկուչյանի կեղծիքների հետ այդտեղ էլ հարց չկա։ Ընտրակեղծիքները և ստիպումները, ընտրակաշարքները, այստեղ էլ արդեն գալիս է հարցերի հարցը։ Եվ հենց սրա համար Հայկոին, այդ կարգին Հայկոին, Նիկոլենք հեռացրեցին։ Այսինքն ինչն է այստեղ պատճառը։ Ընտրակաշարքները և ստիպումները, մարդկանց ստիպողական, տարել են հիմնականում քաղաքներում և գյուղերում թաղապետերը և գյուղապետերը։ Եվ այստեղ Հայկոն ինչ մեղք ունի սրա հետ։ Այժմ բացատրենք ամբողջը, որպեսզի հասկանալի լինի։ Նիկոլին հրահանգ են տվել թաղապետերը և գյուղապետերը, որ այնք էր, քո էս կարգին Հայկոն 200 ավտոբուս է բերել, 800-ն էլ դեռ պետք է բերի, թե ընդհանուրը 800 քանիս է հարկավոր Երևանի և թե Հայաստանի համար, չգիտեմ որքան, և դրանով վերջանում է մեր աշխատանքը։ Այսինքն բոլոր գյուղապետերն ու թաղապետերը նրանք գծի տեր էին Լևոնի ժամանակվանից, գծիտեր դա նշանակում է, օրինակի համար, Երևանի կենտրոնից մարշրուտնի տաքսին գնում է, օրինակի համար, 3-րդ մասիվ։ Այդ ամբողջ տրասը, ինչ որ այդ ավտոբուսները
մարշրուտկա, օրինակ համար 12 մարշրուտկեն, դա ինչ-որ մի թաղապետինն է, և այդ մարշրուտի վարորդները գնում և թաղապետի ինչ-որ մի անձնավորության օրական մուծում են կատարում, եթե չեն կատարում, վռնդվում են նոր մարշրուտն է գալիս այդտեղ։ Այսինքն Հայկոն եթե բերել է այս ավտոբուսները, ապա այս ավտոբուսների օգուտը արդեն պետք է մուտք արվեր Երևանի քաղաքապետարան, և Երևանը պետք է ավելի զարգացներ Հայկոն, այսինքն Հայկոն Երևանի համար, որպեսի նորմալ քաղաքի տեսք ունենա Երևանը և ավտոբուսներ, և վերելակներն է սկսել վերանորոգել, որպիսի մարդիկ ցած չընկնեն, էտել է Նիկոլենց վնաս, քանի որ իրենք իրենց տերերից ստանում են նրանք, որ ինչքան հայ մեռնի, ինքան դու ավելի լավ ղեկավար ես, իսկ Հայկոն ընդհակառակն է կատարում, Հայկոն վերելակները վերանորոգում է և դրանով արգելում է, որ մարդիկ վերելակներից ընկնեն մահանան, Հայկոն ավտոբուսները բերում և արդեն մարշրուտկեքը չեն աշխատում, դրանով մարշրուտկեքը չեն կարող, ավտոբուսները չեն կարող վճարել թաղապետերին, թաղապետերը շարքից դուրս են գալիս, և հաջորդ ընտրության ժամանակ թաղապետերն ու գյուղապետերը Նիկոլին հաթաթատալով ասել են, որ այն գեր, եթե Հայկոն մնաց ու ավտոբուսներ բերեց, մարշրուտկեքը չաշխատեցին և մեր ամսական վարձը, օրեկան վարձը չտվեցին, մյուս ընտրություններում դու կլնես վերջին համարը։ Ահա այն ամբողջը, ինչ իրականում Հայաստանում կատարվում է և տեղի ունենում։ Հիմնականում ընտրությունները, կեղծողները, կաշառքներ, բաժանողները և ստիպողները թաղապետեր և գյուղապետեր են։ Դրանով Հայկոն թաղապետերին և գյուղապետերին զրկել էր իրենց կեղծ եկամուտի աղբյուրից, որը պետք է գնար պետական բյուջե, որը չեր գնում պետական բյուջե, և դրա համար Նիկոլը գտնելով այլ պատճառներ հեռացնում է Հայկոյին, նշանակելով մեկ ուրիշի, և դուք կհամոզեք, որ Երևանում ոչ մի ավտոբուս էլ չի աշխատելու, այս ավտոբուսները մնալու են, հետագայում սուսուփուս կվաճառուի մի այլ երկրի վրա ավելի ցածր գնով, և այդ գումարները կգրպանեն Նիկոլին։ Այն ամբողջ ճշմարտությունը, որը նույնպես չհասկացա ոչ այս կարգին Հայկոն, ոչ չհասկացան նաև այն մարդիկ, որոնք մեկնաբանում են իրական պատճառը ինչն է, իրական պատճառը հաջորդ ընտրություններն է, և նրանք, ովքեր կատարում են իրական ընտրություններում ընտրակաշարքներ բաժանում և կեղծիքներ անում, դրանք այն թաղապետեր և գյուղապետերն են, որոնք Նիկոլին դարձրեցին Հայաստանի այժմյան ղեկավար։ Ճիշտ է, Մուկուչյանի ձեռքով ահագին կեղծումներ նաև եղավ, բայց հիմնականում ովքեր որ իրականում ընտրել էին Նիկոլին, դրանք ընտրել էին ահա թաղապետերը և գյուղապետերը, և նրանց Նիկոլը չի կարող զրկել իրենց օրական ունեցվածքից, նայած որինը որքան է, մինչև 1 միլիոն դրամից ավել նրանք օրական աշխատում են այդ վարորդներից, դրա համար և կեղծ վարորդներ էին բերել ցուցադրում, որ վարորդներն ուզում են այսքան աշխատավարձ, ցանկացած վարորդ էլ նման աշխատավարձով կգնար, իմանալով հանդերձ, որ ամբողջը վերադարձնելու է քաղաքապետարան և ամենամիս ստանալու է իր գումարը և նաև իր թոշակի և միևնույն ժամանակ իր հիվանդության ժամանակ անվճար բուժման բոլոր ծախսերն են փակված։ Հաթե ինչ կեղտոտություն կատարեցին Նիկոլենք, և նորից Երևանը և ամբողջ Հայաստանը կլինի մարշրուտկեքի գեղեցկության տակ, որը նմանվում է Սոմալիին, ուրիշ ոչինչ, բայց Նիկոլենց համար ավելի լավ է նմանվի Սոմալիին, և ինչպես կարգին Հայկոն է նշում այն գերագույն ազգային ժողովի նախագահ, Ալեն
այդ տականքի համար 200 հազարանոց մեքենա գնեն, քան ինչ-որ սամանային մի զինակետ լավ իրավիճակի բերեն։ Այն ամբողջը, ինչը Նիկոլը կատարում է իր տերերի հրահանգը, և այս Աննասունը, երբ որ ժամանակին ասում էի, որ այս ջհուդ հիմարը, որը նույնպես սխալվեց, կրկնակի սխալվեց, որ մտավ Նիկոլի հետևը, դարձավ քաղաքապետ և հիմա խայտառակ ձևով դուրս է հրավիրում, և դեռ քանի քաղաքապետերի կողմից պետք է ծեծի ենթարկվի և փախչի Հայաստանից, միևնույն ժամանակ այդ նույն ճակատագրին կարժանանան նաև Նիկոլի հետևը պատճած և այդ քաղաքացիական պայմանագիր, թե ելք, թե և այլն մտած բոլորը, քանի որ Նիկոլը վերջում բոլորին փուրն է տալու, ինչպես փուրը տվեց նաև այս երիտասարդին։ Այն ամենը, որը դուք շատ ավելի դժգույն էիք հասկանում, և ավտոբուսը միանգամից հուշում էր, որ հենց ավտոբուսները բերեց, միանգամից նրա հեռացման հարցը տեղի ունեցավ։ Դրա համար փորձեք ոչ թե ընկնել այս կոմ այն կոմ, այլ գտեք իրական պատասխանը, որը կարող է պատասխանել միայն մեկ հարցի, այսինքն ամեն մի հարցի համար պետք է գտնել միակ պատասխանը, և այս հարցի միակ պատասխանը դա ավտոբուսներն էին, որը խանգարում է հաջորդ ընտրություններին, քանի որ քաղաքապետերն ու գյուղապետերը այլևս չէին ունենալու իրենց օրեկան վարձը մարշիրուտկեքի վարորդներից, և դրա համար ցանկացած հարցում նույնպես փորձեք գտնել միակ պատասխանը, և թող այս երիտասարդն էլ դիտի այս ֆիլմը, որպեսզի հասկանա, որ կեղծիքի մեջ մտնելով ինքը լավ էլ գիտեր, որ Նիկոլը ծայրից ծայր կեղծիք է, և իր ջհուդությունը չօգտագործեր այդտեղ, մտածեր, որ ջհուդները նույնպես ջհուդներին են պաս տալիս ավելի բարձր ջհուդների հրահանգը կատարելու համար, դրա համար ջհուդների համար կարևորը նպատակին հասնելն է, ոչ թե մարդկանց նաև պահպանելը։ Նրան այսօր վերացրեցին պաշտոնից, վաղը կվերացնեն նաև կուտի մի քանի ծեց թաղապետերից, պատահական և այլն և այլն, և վերջում ամբողջը թողնելով կնոջ հետ այս փոքրիկների հետ կփախչի Չեխոսլովակիա, և նման նաև ճակատագիր է սպասում բոլոր այն լակոտ-լուկոտին, ովքեր մտել են Նիկոլի հետևը, և սրանք նույնպես այդ ճակատագրին արժանացող լակոտներն են, քանի որ Նիկոլը իրականում հանդիսանում է Լևոն Տեր Պետրոսյանի աճեցրած միակ ամենատականք ճյուղը, որը պետք է Հայաստանը վերացնի, և միևնույն ժամանակ, եթե չհասցնի էլ վերացնի, դա ձեռք չտա Ամերիկա անգլիացիներին, թեկուզ մի փոքր կտոր մնա, ապա փորձի ամենավատ վատությունները անել Հայաստանին, և սրանց մեջ բացի սա, նաև մի քանիսը նույնպես հասկացել են, որ Նիկոլը դա է կատարում, իրեն հիմարի տեղ դնելով, ուրիշ հարց են տալիս կամ հարցին պատասխանում է լկտի ձևով, ոչ միակ պատասխան տալու ձևով։ Դուք ցանկացաք, դուք էլ իմացաք, թե ինչն է պատճառը, որ Երևանը նաև չի ունենալու այսպիսի ավտոբուսներ։ Վերելակները վաղը նորից փչանալու են, շենքերի աղբը և այլն, այն ինչ այս երիտասարդը կառուցել է, այդ ամբողջը ավիրելու են։ Մի երկրում, որտեղ ամեն ինչ կեղծիք է, չի կարող լինել լավ որևէ բան, իսկ լրտեսներին Լևոն, Սերժ, Ռոբերտ, Նիկոլ, պաշտպանողը ոստիկաններն են, ԱԱՑ-ն է, Մկուչյանն է, Սահմանադրական դատարանն է, հիմնականում քաղաքապետերն են, որոնք դրանով է սնվում, ստանում են նաև նրանցից արտոնություններ
տարբեր սրիկայություններ կատարելով։ Ահա այն մեխանիզմը, որով Հայաստանը կործանվում է, և այս երիտասարդը փորձում էր Հայաստանի փրկել, թեկուզ մի լավ բան անել Երևանի համար։ Այսքանը։